Այսօր գործարար Սամվել Ալեքսանյանի կնոջ շողերի նամակրչանի ծննդյան օրն է։ Շողերին ան բավական ակտիվ է սոցիալական հարթակներում եւ այսօր էլ նա մի քանի Instagram-յան ստորի է հրապարակել ցույց տալով ինչպես են իր աղջիկները շնորհավորել իրեն։ Շողերին ան նաեւ կիսվել է տորթի մոմերը փչելու կադրերով։ Առաջարկում ենք դիտել հրապարակված հոլովակը։ Էդի ջան, շնորհակալ եմ շատ։ Շատ հաճելի բառեր ես ինձ նվիրել։ Այս լուսինի գլուխ գործոցնա, նայք լուսինով։ Մամ ջան, միշտ պենչ ինստագրամից ընդ էներգիա ստանանք։